ամեն դեպքում վստահ, որ պետք է եւս մի հատ արագ ընտրություն անցկացնել, եւ իրենք վստահ են, որ ճգնաժամ է։ Եթե այդպես բան անեն, կսխալվեն։ Դե մի դու տես ինչ ձայներ կհավաքենք մենք այդ ժամանակ, խոսքս քիշես։ Եթե տենց բան անեն, Աստված, ինչ որ Աստված կամեցել է, կտեսնես ինչ կլինի։ Այդքան բան։ Որովհետև մենք չգիտենք, թե ինչ պիտի կատարվի, ոնց է լինում, ինչ է լինում, ես մի բան չէի հաշվարկել։ Ոչինչ։ Եթե լինի, կուղենք մեզ։ Պարոն Ղուկասյան, Սարե Մինասյան առաջարկում է գնալ արտահերթ ընտրությունների, ասում է, Դե ասեց, ասում ենք, նույն բանը կրկնվում է, ուրիշ բան ասում։ Բայց հնարավորություն տեսնում եք արտահերթ։ Կապրենք կտեսնենք, կապրենք կտեսնենք։ Ընդհանրապես ես ոչ Նոստրադամուսն եմ, ոչ գուշակ եմ, ոչ է բան, ոչ է բաժակ նայող եմ։ Համբերենք։ Ասում եք չեն գա մյուս նիստերին, եթե բոյկոտեն, մինչև որ ճգնաժամ առաջանա, կայանա խաղաղ։ Եթե իրենց մնա, եթե գյումրեցիներին մնա, կգա։ Անհնարին բան է, որ գյումրեցիները չգան, որովհետև իրանք է գիտեն, որ իրանք ճիշտ են արել։ Ամոթ, մի քիչ ամոթ է կա, էլ, հա, ինչքան էլ կուզե բան լինի, վերջը ապրած կա, արած կա, աշխատանք կա, այս գեղեցիկ պալատները, որ նստել են, այդ ով է այդ սարքել։ Այստեղ որ պարկուճը դնում ենք Մուրադ Մուրադյանի հետ, երջանկահիշատակ Անդրանիկ Մարկարյանը վերևը կանգնած էր, հենց այստեղ դիմացը, մեկը ասում էր, այդ որ դնում եք, փողերը ով պիտի տա, Վարդան։ Ասի, պարոն վարչապետ, Աստված ասում է, դուք սկսեք, ես կվերջացնեմ։ Թող լույսը իջնի իր շիրիմներին, տեսաք, ինչ հոյակապ մի բան է կառուցվել, որ իրոք Հայաստանի զարդն է համարվում, ուրեմն վերջի 100 տարիների 10 լավագույնների մեջ է մտած, Իտալիայում է ճանաչվել որպես շինություն։ Այն կողք ամենափրկիչը տեսնում ես, Հայաստանում եւ այն ժամանակ Կովկասի համար առաջի եկեղեցին էր, ամենամեծ ու իր բանով հետաքրքրությամբ։ Անիի մայր տաճարի կրկնօրինակն է։ Գիտես, հեշտ է այդ եկեղեցին կառուցել։ Իսկ եթե ինչ-որ սցենար լինի, որ արտահերթ ընտրությունների գնան, դուք նորից կմասնակցեք ու կհաղթեք այդ ժամանակ ավելի բարձր։ Անպայման կմասնակցեմ։ Ուրեմն այդ որ ասում են դատական պրոցեսներ, դատական պրոցեսներ, ուրեմն այդ դատական պրոցեսները գիտես ինչ է, որ մարդկանց տվել են բնակարան կառուցելու կամ ասենք կենցաղ սպասարկման օբյեկտ կառուցելու, 60 հոդվածի մեջ ինչ որ խնդիր է առաջացել, կամ սնանկացման դատարանը օտարել է հողը, քաղաքապետարանին պարտավորեցրել է, որ քաղաքապետարանը պետք է ուրեմն օրինականացնի, հասցեավորի։ Մեղադրում են քաղաքապետին։ Եվ այդպես դրանք է խառնվել են իրար։ Շինության համար, քաղաքում Գյումրի քաղաքում Գյումրի համար ամեն ինչ անելու համար, եւ Մինաս Ավետիսյանի պայծառ Եվանգելիական աշխատանքը ձեր դիտարկել է, դուք հաղթել եք եւ հաջողելու եք։ Նախարարը հիշում եք ինչ էր անում։ Ուրեմն նախկին ղեկավարները այս նկարի համար, չգիտեմ, ինչ էին անում, որ տանեին այստեղից։ Միակ մարդը մեղ է, որ պահել եմ, կռվել եմ մինչև վերջ հետները։ Գիտեք, հեշտ է կռվել ամենամեծերի հետ։ Ու պահել եմ, սա բերել եմ ստեղ։ Հələ գնացեք, այն օդանավակայանի նկարներ են Գյումրիից արել։ Մինչև վերջ կռվում էի, ուզում էի հետ բերել, չկարողացա դա անել։ Վերջը, գոնե սա պահեցինք։ Տիրոջով, տիրոջով, տիրոջ օգնությամբ։ Ապրես, այս մարդը այստեղ են որ կանգնած է, ինքը կողքի գյուղից է, բայց հայրենասեր։ Ուրեմն հայոց ազգի հետ ինչ որ կատարվի, ինքը դրոշը ձեռը կանգնած է։ Նայեք, եկեք այստեղ հատուկ ձիգարով պաշտպանում։ Ազատամարտիկների համար մի Ապրես։ 20 անգամ մտել եմ իր մոտ, բոլոր հարցերով ազատամարտիկը լույսն են անջատել։ Ինքը փողը փոխանցել է, լույսը վերականգնել, կրպակները տվել։ Լավ։ Շնորհակալ եմ։ Լավ, լավ։ Հարուզատական։